Սիրելի ուջանցիներ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Երեխեք։ Այսօր դպրոց չունեք դուք։ Չէ, վաղը չեմ։ 3 շաբթ։ Բայր շաբթ։ 2 շաբթի։ Իրանք կիսված են, մենք կիսված ենք։ Այդ ինչ անշանք մար յար։ Սիրելի ժողովուրդ, ես առաջարկում եմ, խնդրում եմ, որ մենք մեր այսօրվա զրույցը սկսենք Ուջանի 44-օրյա պատերազմի ընթացքում նահատակված երկու մեր եղբայրների հիշատակը հարգելով լեյտենանտ Դավիթ Հակոբյանը, զինվորական բժիշկ, եւ շարքային Արմեն Բեգանյանը, ժամկետային զինծառայող, 1 րոպե լռությամբ հարգենք նրանց հիշատակը։ Շնորհակալություն։ Ժողովուրդ ջան, մենք իհարկե շատ ծանր օրեր ենք ապրել եւ շատ ծանր օրեր ենք ապրում։ Բայց մի այսպիսի ասացվածք կա։ Անգլերեն է այդ ասացվածքը, հայերեն չեմ լսել։ Այդ ասացվածքի իմաստը հետևյալն է, որ աղետը երկու տարբերակով կարելի է թարգմանել։ Աղետը չպետքա վատնվի, աղետը չպետքա մսխվի։ Սա նրա մասին է, որ մենք մեզ այդ տեղի ունեցածից պետքա կարողանանք նաև որոշակի հետևություններ անել։ Եվ մենք մեզ այդ տեղի ունեցածից պետքա կարողանանք ամենակարևորը դուրս բերել մի բան, որը այս մեր փոքրիկներին կօգնի, որ նրանք խուսափեն աղետներից։ Ես ճիշտն ասած երկու հանգրվան եմ ունեցել միջև այստեղ հասնելը ներքին բազմաբերդում եւ նոր Եդեսայում եւ այնտեղ ելույթներ եմ ունեցել, հիմա ուզում եմ այնպես ձևակերպել, որ ասածս այնտեղ ասածս չկրկնվի, որովհետև ենթադրում եմ կհրապարակվի, ում հետաքրքիր է այնտեղի ասածները կհետևի, բայց ամենակարևոր արձանագրումը, որ ես ուզում եմ այսօր անել, հետևյալն է։ Նախ պետքա արձանագրենք, թե ինչու մեր նահատակները ընկան, ինչի համար, հանուն ինչի։ Այդ արձանագրումը հետևյալն է, որ Արցախը այսօր թեկուզ վիրավոր, բայց այնուամենայնիվ կանգուն է։ Եվ այսօր Արցախում բնականոն կյանքը վերականգնվում է եւ պետք է արձանագրել, որ դա մեր նահատակների, մեր բանակի շնորհիվ։ Հաջորդ հարցը, որին ես ուզում եմ պատասխանել։ Այնուամենայնիվ այսօր արդեն 4 ամիս, մենք 5 ամիս, ըստ էության կա շատ մեծ քաղաքական հակադրություն։ Բայց ես ուզում եմ արձանագրել, որ այն իրավիճակը, որ մենք ունենք, աննախադեպ է, եւ եթե դա կարելի է հաջողություն համարել, դա շատ կարևոր հաջողություն չէ, ձեռքբերում է, որ այս հակադրության մեջ այնուամենայնիվ այս լարված իրավիճակում մեզ հաջողվել է խուսափել ներհայաստանյան քաղաքացիական բախումներից։ Ես սա շատ կարևոր արձանագրում եմ անում, որովհետև շատ դժվար է գտնել երկրներ, որոնք այսպիսի կատակլիզմների մեջով անցել են եւ 5 ամիս անց ունեն այսպիսի իրավիճակ եւ կարող են արձանագրել, որ այնուամենայնիվ քաղաքացիական բախումներ չեն եղել, մենք ներսում բախումներ չենք ունեցել եւ ես
շատ կարևոր արձանագրում եմ համարում սա։ Եվ մեր մեծագույն խնդիրը դա է, որ մենք այս տրամաբանությամբ շարունակենք գործընթացները եւ ի վերջո գտնենք հավաստի, հուսալի եւ արժանահավատ պատասխաններ, թե ինչ է տեղի ունեցել եւ ինչու է տեղի ունեցել։ Ժորժ ջան, մենք պետք է ուժ ունենանք արձանագրել հետևյալը, որ Ղարաբաղի հարցի շուրջ բանակցային գործընթացը առաջին վայրկյանից մինչև պատերազմի, մինչև հեղափոխության մեկնարկը, հեղափոխությունը չի արտահայտել մեր ժողովրդի ներքին ցանկությունները, մտածումները, ձգտումները։ Սա շատ կարևոր արձանագրում է։ Այսօր օրինակ ասում են ինչու 2018 թվականին մենք այդ բանակցային բովանդակությունը չվերցրինք եւ չտարանք առաջ, կամ ինչու չգնացինք ստորագրեցինք այդ թղթերը։ Մի պարզ պատճառով 2018 թվականին այն բանակցային բովանդակությունը, որ եղել է, այդ բանակցային բովանդակությունը եղել է Արցախը փուլային եղանակով Ադրբեջանի կազմում թողելու վերաբերյալ։ Ես այսօր շատ նրբություններ չեմ կարող բացահայտել, բայց ենթադրում եմ ինձ կարձագանքեն, որի արդյունքում ես ստիպված կլինեմ կոնկրետ կետեր, կոնկրետ նախադասություններ, կոնկրետ ձևակերպումներ, կոնկրետ հանգամանքներ բացահայտել։ Եվ այս է եղել ամբողջ պատճառը։ Եվ մենք ուզում եմ ասել հետևյալը, որ կանգնել ենք եւ մեր ժողովրդի ձգտումները պաշտպանել ենք մինչեւ ամենավերջին վայրկյանը։ Մինչեւ ամենավերջին վայրկյանը։ Եվ մենք պատերազմը դադարեցրել ենք այն ժամանակ, երբ որ շարունակել այլևս իմաստ չունի։ Մենք այլևս հեռանկար չտեսանք։ Եվ խնդիր էր դրված մեր 25-30 հազար զինվորների կյանքը բառից բուն իմաստով փրկել, մեր զինվորներին շրջափակման վտանգից ազատել։ Գիտեք, 5 ամիս շատ մարդիկ, հարգելի մարդիկ եւ ամենատարբեր շրջանակներ ինձ կոնկրետ մեղադրում են դավաճանության մեջ։ Շատ կարևոր է մի հարց տալ, իսկ ինչու՞մ է արտահայտվել դավաճանությունը, ո՞րն է դավաճանությունը։ Մեզ միևնույն ժամանակ մեղադրում են հողերը եւ հանձնելու, եւ չհանձնելու մեջ։ Մենք կանգնել ենք այնքան ժամանակ, մինչև հնարավոր էր կանգնել։ Եվ մենք որոշում ենք կայացել այն ժամանակ, երբ որ որոշումը պետք էր կայացնել, հակառակը կլիներ ավելի մեծ աղետ։ Սա է ճշմարտությունը։ Փաստ մեզ ասում են, այս դավաճանական իշխանությունը պետք է հեռանա։ Հարց, իսկ ինչ արվելու է պատմության մեջ այդ հեռացումից հետո։ Այդ փաստաթուղթը, որը մենք ստորագրել ենք, այո, շատ ծանր, շատ դաժան։ Ինչ ճղելու եք, հրաժարվելու եք, ասում են չէ։ Որովհետև դա կլինի աղետ, եթե մենք դա բան կանենք։ Գցենք մի կողմ։ Բայց հետևաբար դրա չստորագրելն էլ կլիներ աղետ, ավելի մեծ աղետ։ Ես համաձայն եմ, քննենք, քննարկենք բոլոր դետալները։ Էլի եմ ասում, սկսած բանակցային գործընթացից, վերջացրած պատերազմի բոլոր դրվագներով։ Այո, մեզ մեղադրում են նրանում, որ մենք 2018 թվականից չենք հասցրել լուծել բազմաթիվ հարցեր զինված ուժերում եւ բանակում։ Ճիշտ են անում, այո, մենք չենք հասցրել լուծել հարցեր, որոնք չէին լուծվել 20 տարի, 25 տարի։ Բայց լավ, ժողովուրդ ջան, 2018 թվականի դրությամբ մեր բանակում պետք է վարտիքի եւ անդրավարտիքի խնդիր լիներ, ուտելիքի խնդիր լիներ, զինվորի արձակուրդ գնալու խնդիր լիներ։ Այսօր մարդիկ կան մեծ խոսում են,
Երբ որ ես ասել եմ հրավիրել եմ, ասել եմ մենք զինվորին սննդով, հագուստով ապահովելու հնարավորություն ունենք, ինձ ասել եմ ոչ մի խնդիր չկա, ասել եմ ծնողների վրա բանակում ծառայելը նեղություն չլինի։ Այդ մարդիկ այսօր նրանց ռեակցիան գիտեք որն ա եղել։ Խուզարկել են զինվորների բաները, կացարանները, տնից ինչ կա չկա ուղարկած հավաքել են, արգրավել են։ 2018 թվին բանակում եղել է սննդի խնդիր, մենք լուծել ենք։ Եղել է սնարյադի խնդիր, մենք լուծել ենք, բազմաթիվ բաներ, խնդիրներ մենք լուծել ենք եւ բազմաթիվ խնդիրներ չենք լուծել, բայց հարցը հետեւյալն է, այդ խնդիրը 2018 թվականին ինչի պիտի գոյություն ունենար։ Ինչ ենք գնում բանակի մասին խոսում 2018 թվականի դրությամբ Հայաստանի վարելահողերի կեսը չի մշակվում ուղղակի, չի մշակվում 30 տարվա ընթացքում։ Հարուտավայրերի կեսը չի մշակվում, որովհետև այնտեղ ոռոգման ջուր չկա, այնտեղ հասանելիություն չկա, ճանապարհ չկա։ Բա այդ է պայքարը։ Բա այդտեղ է որոշվել հաղթանակը եւ պարտությունը։ Որովհետև երբ որ մեր վարելահողերի կեսը չի օգտագործվում, բա այդտեղ պետք է օգտագործվել։ Ինչ եղբայր։ Դղյակներ, այո։ Եվ հիմա գիտեք ինչ, ես սկզբունքորեն գիտեք ինչ։ Ժողովուրդը ամեն ինչ գիտի, ամեն ինչ տեսնում է, բայց որ մենք մեղավոր ենք, ժողովուրդ ջան։ Մենք մեղավոր ենք, մեզ շատ բաների մեջ կարելի է մեղադրել, շատ բաների մեջ։ Մի բանկավորի մեջ մեզ հնարավոր չի մեղադրել այդ դավաճանությունն է։ Որտեղ մենք շատ տեղերում գուցե փափուկ ենք եղել։ Ես ներքին բազմաբերդում ասեցի։ Փափուկ ենք եղել ինչի, որովհետև ձեր առաջ են խոստացել ախր։ Հեղափոխության ժամանակ մենք ձեր առաջ կանգնեցինք, ասենք պետական համակարգում ջարդ չի լինելու, վենդետա չի լինելու, այս չի լինելու, այն չի լինելու։ Դե բայց մենք խոստացել ենք ախր։ Ախր խոստացել ենք, մենք այդտեղ քաղաքականապես այո ճիշտ եք ասում։ Քաղաքականապես սխալ ենք արել։ Բայց բարոյապես կաշկանդված ենք եղել, բարոյապես ճիշտ ենք արել, քաղաքականապես սխալ ենք արել։ Եվ գիտեք ինչ, այդ բարոյապես ճիշտը լինելն է, որ մեզ այսօր իրավունք է տալիս, որ ես այսօր ձեզ հետ կանգնեմ, ձեր աչքերի մեջ ուղիղ նայեմ։ Բայց դուք էլ եք ճիշտ ասում, այո, մենք սխալ ենք արել, մենք քաղաքական սխալ ենք արել եւ բարոյական, բայց բարոյական մեզ ճիշտ ենք պահել։ Այսօր այդ պատճառը ինչ խորհուրդ են տալիս արդեն հրապարակային, ասում են, թող փախչի Հայաստանի Հանրապետությունում, ուրիշ երկրում ապաստան ստանա։ Ես ուրիշ երկրում ապաստան ստանալու անհրաժեշտություն չունեմ, որովհետև կներեք, որովհետև եթե մեր ժողովուրդը որոշի, որ ինձ պետք է գնդակահարի, ես էլի նախորդ գյուղերում էլ եմ ասել, ես խոնար համեստ այդ գնդակահարության պատի տակ կկանգնեմ։ Որտև եթե դուք որոշեք, որ տենց պիտի լինի, ուրեմն տենց էլ կլինի։ Եթե դուք որոշեք, որ մեր սխալները ներում եք, ուրեմն տենց էլ կլինի։ Եթե մեզ որոշեք, որ մեզ սխալները ուղղելու հնարավորություն տալիս եք, մենք շարունակենք այս դժոխքի միջով անցնել, ինչու եմ ասում դժոխք, որովհետև ընդունված է համարել, որ իշխանությունը վայելք է։ Ես ուզում եմ ասել, որ այս մեր թիմի համար իշխանությունը վայելք չի եղել, իշխանությունը տառապանք է եղել վերջին 3 տարիներին, որովհետև մեր ընտանիքները մենք բացի տառապանքից, բացի հայհոյանքից, բացի անարդար մեղադրանքներից, բացի վիրավորանքից, ուրիշ բան չենք տեսել։ Եվ դրա համար մենք վաստակել ենք թույլ իշխանության ինչ-որ առումով համարում։ Բայց մենք չենք ուզեցել ժողովուրդ, մենք ուզեցել ենք, որ անկախ դատարան լինի, մենք չենք ուզեցել, մենք անկեղծ ենք եղել, չենք ուզեցել, որ խամաճիկային դատարան լինի, մենք չենք ուզեցել, որ դատարաններին և դատավորներին վերահսկենք,
Բայց հիմա ինչ է պարզվում, նույնիսկ դատավորներ կան, որոնք իրանք չեն վերահսկում։ Եվ այս սխալը պետք է ուղղվի։ Ես գիտեմ, մենք չուղղենք, դուք կուղղեք այդ սխալը, ու ճիշտ կանեք, որ կուղղեք այդ սխալը։ Ես այն ասելիքը, որ ասել եմ մյուս գյուղերում, դա ընդհանրական ասելիք է, բայց կա մի բան, որ ես ուզում եմ ամեն տեղ ասել։ Այդ ամեն տեղ ասելիքը հետևյալն է, ես ուզում եմ ներողություն խնդրել ձեզնից մեր բոլոր սխալների համար։ Բայց դրանք սխալներ են, դրա համար ես կարողանում եմ ներողություն խնդրել։ Եթե դա լիներ դավաճանություն, ես կփախնեի, որովհետև դավաճանի պահվածք իրոք փախուստն է։ Բայց մեր արածի մեջ կա շատ բան, բայց մեր արածի մեջ դավաճանություն չկա։ Թող մեզ դավաճանության մեջ մեղադրնողները առանց աղմուկի հանգիստ ձևակերպեն, թե ինչու՞մ է մեր դավաճանությունը։ Թող ձևակերպեն եւ ժողովրդին համոզեն։ 4 ամիսա, 5 ամիսա ոչ մի արգելք չունեն։ Ի վերջո չեն կարողանում մարդկանց համոզել, որ մեր արածի մեջ կա դավաճանություն։ Բայց ապագայի մասին ավելի կարևոր է ապագայի մասին խոսել։ Ինչ պետք է մենք անենք, ինչպես։ Ես էլի ուզում եմ ասել, որ մենք այս տարածաշրջանում պետք է կարողանանք ապրել, ուրիշ տարբերակ չկա։ Էլի մենք մի բանաձևի մեջ ենք, երբ որ մեզ են համարում թշնամի, մենք ենք համարում թշնամի, մեզ են համարում թշնամի, մենք ենք համարում թշնամի։ Ինչքան մեզ են համարում թշնամի, այնքան մենք ավելի շատ ենք համարում թշնամի, ինչքան մենք ավելի շատ ենք համարում թշնամի, այնքան մեզ ավելի շատ են համարում թշնամի։ Ու այս թափանիվը արդեն շատ երբ նույնիսկ դժվար է հիշել, թե սա երբանից է պտտվում։ Բայց այս թափանիվի հետ պետք է մի բան անել։ Մենք ես ինչ եմ մտածում, որն է այս իրավիճակից դուրս գալու ելքը։ Առաջինը մենք խնդիր պետք է ձևակերպենք, մենք Հայաստանը պետք է նորովի կառուցենք։ Այն Հայաստանը, որը կառուցվել է, պետք է արձանագրենք, որ իրոք, այո, եւ դա մենք պաշտոնապես ընդունում ենք, որ այդ ձեր սերունդը, այն սերունդը, որը խորհրդային միության ժամանակ ապրել է, ձեր սերունդը կառուցել է, բայց ցավոք վերջին 30 տարվա մեջ մենք այդ կառուցածին շատ բան չենք կարողացել ավելացնել։ Ցավոք։ Եթե ավելացվել են, այ ձեր ասած դղյակներն են ավելացել։ Եթե ավելացել են շվեյցարական բանկերում միլիոններն են ավելացել։ Եթե ավելացել են, կոռուպցիան է ավելացել։ Բայց մենք են Հայաստանը, այս Հայաստանը մենք պետք է նորովի կառուցենք։ Եվ ես էլի եմ ասում, մենք պետք է ձևակերպենք մեր երազանքը, մենք պետք է վերախմբագրենք մեր երազանքը։ Մեր երազանքները պետք է լինեն ոչ թե երկնքում անհասանելի։ Մեր երազանքները պետք է լինեն մեր աչքի առաջ, մեր երազանքները պետք է լինեն մեր ոտքերի տակ։ Մեր երազանքը պետք է լինի մեր հայրենիքի ամեն քառակուսի մետրը, որը մենք աշխատանքով պետք է շենացնենք։ Անվտանգությունը պետք է ապահովենք։ Առաջին, գիտեք, անվտանգության ապահովման առումով ես շատ կարևոր եմ համարում կոմունիկացիաների բացումը։ Եթե որևէ մեկը ձեզ կասի, որ այդ կոմունիկացիաների բացման թեման ձեռնտու է միայն Ադրբեջանին, խնդրում եմ չհավատալ։ Եթե որևէ մեկը կասի դա ձեռնտու է միայն Հայաստանին, դրան էլ չհավատա։ Դա ձեռնտու է բոլորին, որովհետև այդ խորհրդային ժամանակների այդ Հայաստանը կառուցվել է նաև նրա շնորհիվ, որ Հայաստանը բոլոր 4 կողմերից երկաթուղի էլ է ունեցել, ճանապարհ է ունեցել, օդել է ունեցել։ Եվ երբ որ ասում են, որ այս աղետը չպետք է վատնվի, մսխվի, մենք պետք է նորովի կառուցենք Հայաստանը։ Բայց դա չենք կարող մենք այնպես անել, այնպիսի լուծումներով, որ ձեռնտու լինի միայն մեզ։ Մենք պետք է ունենանք այնպիսի լուծումներ, որ ձեռնտու լինի նաև միջավայրի։ Բայց որը
մեր շահերին չհակադրվի։ Եվ մենք պետք է գնանք այս ճանապարհով։ Այո, մենք պետք է ունենանք երկաթուղի, որը մեզ կապի Ռուսաստանի Դաշնության հետ, Իրանի Իսլամական Հանրապետության հետ, որը մեզ կկապի Սև ծովից Պարսից ծոցի հետ։ Եվ մենք պետք է աշխատենք, եւ մենք պետք է աշխատելով մեր երազանքը ձևակերպենք, իրանք են մեր երազանքը, արի։ Իրանք են, եկեք հələ բոլորդ եկեք։ Մենք պետք է մենք պարտք ունենք, մենք մեր նահատակների առաջ մեր պարտքը չկարողացանք կատարել, չկարողացանք հասնել նրան, որ իրանց երջանկությունը ապահովել, մեր երազանքը եւ գործայի իրանց երջանկությունը պետքա լինի։ Եվ մենք պետք է առաջին հերթին մտածենք իրանց մասին, եւ մենք պետք է այս երկիրը կառուցենք նորովի, շենացնենք քառակուսի մետր առ քառակուսի մետր, որպես այս երեխեքի տաղանդը ծաղկի։ Եվ դրա համար մենք պետք է մեր տեղը, դերը, մեր կեցվածքը, տարածաշրջանի մեր ընկալումը դիտարկենք այս նոր միջավայրում։ Մենք պետք է մեզ համար դաժան խոստովանություններ անենք եւ դաժան արձանագրումներ անենք։ Եվ մենք պետք է գնանք այս ճանապարհով, որովհետեւ ուրիշ ճանապարհ չկա։ Ուրիշ ճանապարհը մեզ ոչ մի տեղ չի տանում։ Որովհետեւ այդ ուրիշ ճանապարհի ընթացքում 30 տարի, երբ որ ասում ենք ես ինչ այս ինչ թալան այս ինչ աչքով են տալիս, ասում են բանակ ենք պահում, առաջնագիծ ենք պահում։ Հետո 2016 թվականին պարզվեց, որ 80-ականների զենքերից ենքով մենք ոչ մի բան չունենք։ Հետո պարզվեց, որ այդ աչքով տված գումարները Եվրոպաներում հյուրանոցներ են, առանձնատներ են, դղյակներ են, կվարտիրաներ են։ Հետ կբերենք։ Ու իրանք, այդ մարդիկ ինձ խորհուրդ են տալիս փախնել։ Այդ դուք եք պա, ես Եվրոպայում տուն չունեմ ու դղյակ չունեմ, որ կամ Ամերիկայում։ Այդ դուք եք, որ ամեն օր մտածել եք ձեր փախնելու մասին եւ մտածել եք որտեղ եք փախնելու, որտեղ եք պատասպարվելու։ Ես փախնելու տեղ չունեմ։ Իմ գնալու եւ փախնելու տեղը այսա, Ուջանի գյուղա մեջն է։ Ուջանի գյուղա մեջն է։ Եվ Ուջանի ժողովուրդը կարա որոշի թե ինչ անի։ Հեշտ չի լինելու ժողովուրդ, հեշտ չէ։ Եվ հեշտ չի լինելու։ Բայց ես ուզում եմ, որ մենք որոշենք, որ մենք մեր երազանքը իրականացնելու ենք։ Մեր երազանքը իրականացնելու ենք եւ այս երեխեքը հպարտ են լինելու։ Ձեզանով, մեզանով, իրենց հայրենիքով ու իրենց պատմությունով։ Այո, որովհետև մենք կռվել ենք մինչև վերջին վարկյանը, երբ հնարավոր էր կռվել, մինչև ամենավերջին վարկյանը։ Մենք կանգնել ենք մինչև ամենավերջին վարկյանը։ Եվ մենք կանգնած ենք։ Եվ մենք հպարտ ենք։ Եվ մենք խոնար ենք, մենք խոնարհվում ենք մեր նահատակների առաջ։ Եվ ես խոնարհվում եմ ձեր առաջ։ Որովհետև այսօր Հայաստանը կա ձեր շնորհիվ, ձեր կամքի շնորհիվ, ձեր վճռականության շնորհիվ։ Այսօր, երբ որ ասում եմ Հայաստանում բախումներ չեն եղել, դուք եք դրա գարանտը, երաշխավորը, դուք եք, որ թույլ չեք տվել։ Այսօր խոսում են դավաճանությունից։ Թող դավաճանությունից խոսան նրանք, ովքեր պատերազմի ժամանակ ասում են, զանգում են գեներալներին, ասում են, կարա ինչ եք եկել այդտեղ կռվում, եկեք Երևան կռվեք։ Այդտեղ ինչ գործ ունեք, իշխանության եկեք հանրապետության կառավարության շենքը գրոհեք։ Ոչ մեկի կախել պետք չի, բոլորին, գիտեք ինչ էդ էլ եմ, գիտեմ, որ դուք դրա համար մեզ շատ եք մեղադրում։ Մեր ամենամեծ պրոբլեմն եղել է այն, որ մենք ուզեցել ենք ամեն ինչ լինի օրենքով։ Դեմոկրատիա։ Եվ դա ընկալվել է որպես փուլություն։
Մենք ուզեցել ենք, որ ամեն ինչ լինի արդար եւ ազնիվ։ Եվ դա անցալվել է որպես միամտություն։ Եվ երևի կա միամտություն։ Եվ երևի մենք պատասխան ունենք այդ միամտության համար տալու, բայց ձեր առաջ ժողովուրդ։ Ձեր առաջ եք պատասխանատու։ Եվ այսօր մենք դեկտեմբերից ասում ենք, որ եկեք անենք արտահերթ ընտրություններ։ Ասում են չէ, չպետք է անենք արտահերթ ընտրություններ, որտեղ իրանք չեն ուզում, որ ժողովուրդը որոշի։ Բայց մենք ասել ենք մի բան, մենք ժողովրդից ստացած իշխանությունը կարանք հանձնենք միայն ժողովրդին, որևէ միջոցով։ Եվ դուք գնացեք որոշեք։ Ինչ որոշեք կիրագործենք։ Եթե կորոշեք, որ ինձ պետքա պատժեք, դուք ինձ կպատժեք։ Եթե որոշեք, որ ուրիշներին պետքա պատժենք, ուրիշներին պիտի պատժենք։ Բայց առաջին մեր այսօրվա ամենամեծ խնդիրը դատարաններն են։ Մենք դատավորներին տվեցինք ազատություն եւ անկախություն։ Դատավորները 20 տարի Հայաստանում ինքնուրույն որոշում կայացնելու հնարավորություն չեն ունեցել։ Եվ մենք տվեցինք իրանց այդ հնարավորությունը, բայց նրանց մի մասը, ոչ բոլորը, այդ հնարավորությունը օգտագործեցին, որ վազեցին իրանց հին տերերի մոտ նրանց կամքը կատարելու։ Եվ իրանք դրա համար պետքա պատժվեն, բայց դուք այսօր մեր ձեռները թուլացած են ժողովուրդ ջան, որտեղ այս պատերազմը, այս պարտությունը շատ մեծ հարված էր մեզ։ Եվ այդ պարտությունը ամբողջը իմ վրա եմ վերցնում մի բանի համար, որ դուք ձեզ պարտված չզգաք, պարտությունը իմն է։ Ես եմ դրա մեղավորն ու պատասխանատուն, եւ ես ամբողջը վերցնում եմ ինձ վրա մի բանի համար, որ դուք ձեզ հանկարծ պարտված չզգաք, հանկարծ դուք ձեզ պարտված չզգաք։ Դու էլ զգա, մենք չենք զգա։ Եթե ես անելիք ունեմ այդտեղ, ես իմ անելիքը կանեմ։ Միջև վերջ եւ ամնդացոր, միջև վերջին վարկյանը կկանգնեմ հանուն ձեր հաղթանակի։ Պարտությունը ինձ հաղթանակը ձեզ։ Եվ ես համոզված եմ, որ դուք ամեն անգամ ձեր հաղթանակին տեր կկանգնեք եւ ամեն անգամ կհաղթեք, որովհետեւ դուք հզոր ժողովուրդ եք եւ ժողովրդի դեմ Հայաստանում խաղ չի եղել ու չկա։ Սիրում եմ բոլորին, հպարտանում եմ բոլորով, ու խոնարհվում եմ բոլորի տանը։ Լավ եղեք ժողովուրդ ջան, շնորհակալ։ Մեծ հետևող Ռեալ պետք է այդպես Սուբվենցիայով ինչ ներկայացնել, սուբվենցիան մեր ամենասիրած ծրագիրը, որտեղ մի մասը համայնքն է տալիս, մի մասը կառավարությունը։ Սուբվենցիայով ինչ որ ենթակառուցվածքներ ինչ որ ներկայացնեք, բավարար է։ Իմ ես պետականություն ես 30 տարի, գիտեք ձեր սխալն եմ, էլի, որ այդ ընտանիքներում, այդ արնոտ հաց լապած ընտանիքներում մեծացած երեխեքին կամ դրանց հնարավորություն եք տվել իշխանության մեջ։ Չկան ազնիվ մարդիկ, ազնվագույն մարդիկ, այդ դատարանները վերից վար, դատավորը ասում է իմ տղեն պետք է լինի դատավոր, գիտես։ Այն որ նայում եմ ձեր խորհրդարանում, այդ Վճռաբեկ դատարանի նախագահ եք նշանակում։ Այդ չէ, Վճռաբեկ դատարանի քրեական պալատի դոկտորա, դրան դոկտոր որտեղ են տվել, տրամաբանություն չունի։ Արադ Միրզոյանը հարցը տալիս ինքան տրամաբանական է պատասխանում։ Գևորգ են, գյուղի Գևորգը հարցը տալիս տրամաբանական, դոկտոր կադրերին որտեղից են գտնում։